Ռազմակայի Հայաստանի Հանրապետությունը, որին, ինչպես արդեն պաշտոնական մեկնաբանություններով միտված է այս հանդիպումը դրա մասին քաշել։ Տեսեք, 18 թվականից մինչ օրս բոլոր միջազգային հարթակներում, որտեղ Հայաստանի Հանրապետությունը ներկայացվել է ԿՊԱԿ-ն խմբակի եւ նրա կապիտուլյանտ ղեկավարի տեսքով, որևէ լավ արդյունք Հայաստանի Հանրապետության համար չի գրանցվել։ Եվ նույնիսկ ամենալավ փաստաթուղթը Նիկոլ Փաշինյանի կառավարման պարագայում ինքը դառնում է հակահայկական փաստաթուղթ։ Տեսեք, մենք Նիկոլ Փաշինյանին թողել ենք 2018 թվականին փայլուն փաստաթուղթ Հայաստանի եւ Եվրամիության միջև, որը կոչվում է ՍԵՊԱ, եւ Նիկոլ Փաշինյանը եւ միջալուց ասեմ, որ այդ ՍԵՊԱ-ն, երբ որ մենք ստորագրեցինք, եւ 18 թվականին նաեւ վավերացվեց, իսկ ասեմ, որ նաեւ վավերացվեց ձեր խոնարհ առաջ, առաջինը, որ միշակ երկրներում վավերացվեց, առաջինը Լատվիան էր։ Ես նաեւ որ այդտեղ ունեմ մաս, որ արագ վավերացվեր, եւ պետք է նշեմ, որ այդ ՍԵՊԱ-ում եւ տնտեսական մասով, եւ քաղաքական ինստիտուցիոնալ բարեփոխումների մասով, եւ Արցախյան հարցի վերաբերյալ շատ կարեւոր շեշտադրումներ կային, ըստ որի Եվրոպական միությունը եւ Եվրոպական միության անդամ բոլոր երկրները օրենքի ուժով ճանաչում են Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը։ Այսինքն, Նիկոլ Փաշինյանին մեր իշխանությունը ժառանգել է Հայաստան ՍԵՊԱ պայմանագիր, Հայաստան Եվրամիություն պայմանագիր, որտեղ Եվրոպական միության բոլոր երկրները ճանաչել են Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը։ Ինչ արեց Նիկոլ Փաշինյանը? Արցախը ճանաչեց Ադրբեջանի կազմում, նույն Եվրոպական հարթակում։ Ավելին, մեր բանակցած ՍԵՊԱ-ն և մեր պայմանագիր կնքած ՍԵՊԱ-ն չի եղել ռուսական և եվրոպական շահերի հակադրության արդյունքում, եղել է հայկական շահերի սպասարկման արդյունքում, եղել է եվրոպական և ռուսական հետաքրքրությունների և շահերի փոխլրացման արդյունքում, ոչ թե հակադրության։ Ինչ է անում Փաշինյանը այսօր? Ինքը ոչ թե Հայաստան Եվրոմիություն հարաբերությունները հաստատում, ոչ թե խոյացնում է Հայաստանի եվրոինտեգրացիա, այլ ինքը Հայաստանը սարկում է երկրորդ հակառուսաստան, հակաուկրաինա, Հայաստանը դարձնելով թնդանոթի միս։ Սա եվրոինտեգրում չէ, սա Հայաստանի հակառուսաստան դառնալու հերթական քայլն է։ Շատ պարզ է, և դրա մասին չեն էլ թաքցնում եվրոպացի պաշտոնյաները։ Բացարձակ մարդիկ ասում են, Բլինկենը նոր չասեց, ասեց Ալիև ջան, մին է բանալը, մի անհանգստացի, սա քո դեմ ուղղված չի։ Հա՞մա դեմ ուղղված Ռուսաստանի, Իրանի, դե տենց էլ ասեք։ Իսկ իրանք չեն հասկանում Հայաստանի կառավարիչները, որ ուկրաինական պատերազմից հետո աշխարհը դարձել է ռեգիոնալ, և այստեղ կա երեք խոշոր քաղաքացիով՝ Թուրքիա, Ռուսաստան, Իրան։ Եվ հազար անգամ Իրանի նախագահը հայտարարել է, որ Իրանը չի ողջունում և անհանգստացած է արտատարածաշրջանային ուժերի մուտք գործելով մեր տարածաշրջանը։ Եթե դու Իրանի շահը հաշվի չես առնում, Ռուսաստանի շահը հաշվի չես առնում, ոչ միայն հաշվի չես առնում այդ երկուսի շահը, այլ նաև հակադրվում ես այդ շահին, քեզ էլ սարքում ես պալիգոն արևմուտք Ռուսաստան հակամարտության մեջ, որևէ լավ բան ակնկալել պետք չի։ Նիկոլ Փաշինյանը կրկնում է, մեզ կարող եք ասել, բայց այս ժամանակը չէր եվրոինտեգրում, ձեր ժամանակը չէր ՍԵՊԱ, ասում եմ, մեր ժամանակ ՍԵՊԱ-ն փոխլրացման սկզբունքների հիման վրա էր, և դրա մասին խոսում են և ռուս դիվանագետները, Լավրովից սկսած, և եվրոպացի, Կասաչովը Մյունխենում նստած, որպես հաջողված օրինակ ներկայացնում էր Սերժ Սարգսյանի և քաղաքականությունը։ Հայաստանը չէր հրաժարվում Ռուսաստանի հետ դաշնակցությունից, Հայաստանը չէր քակուցում Ռուսաստանին, Հայաստանը չէր հայտարարում, որ ռուս սահմանապահները պետք է այստեղ դուրս գան, հանրային եթերը լցված չէր հակառուսական լոզունգներով։ Իսկ այսօր Նիկոլ Փաշինյանը կրկնում է, սա Հայաստան արևմուտք օրակարգ չէ, սա Հայաստանը թնդանոթի միս սարկելու և Հայաստանի գլխին նոր պատիժ և նոր պալիգոն սարկելու Հայաստանի և նոր արհավի բերելու։ Պարոն Շարմազան, այսինքն դուք ասում եք,
Ես ինչ ասում եմ, փաստերով եմ եւ Իրանի։ Իրանի։ Այդուհանդերձ իշխանությունները տարբեր փոխադրումներով այսօր կարծեմ փոխադրող նախարարը պնդել է, որ իրենք իրենց քաղաքականությունն են վարում, որը կարող է շատ մայրաքաղաքներում դժգոհություն առաջացնել, բայց իրենք չեն պատրաստվում գործիք դառնալ այլ պետությունների ձեռքին։ Ասա դուք նոր եք գործիք։ Դուք դուք թուրքական գործիք եք, ովքե իրանք փաստացի թուրքական գործիք են։ Հա պատրաստ չեն գործիք դառնանք։ Դո լավ, հա, բա որ պատրաստ չես գործիք դառնալու։ Բա որ պատրաստ չես գործիք դառնալու, խի Արցախը ճանաչիր Ադրբեջանի մաս։ Մի վարքյան ավարտեմ։ Բա որ պատրաստ չես գործիք դառնալու, խի Ալիևի բոլոր հրահանգները կատարեցիք, խի Լաչինը հանձնեցիք։ Բա գործիք չի նա, որ իր երկիրը գրավում են, ասում ասեմ լճի 30%-ի համար պատրաստ չեմ հայտարարում։ Բա ինչ անվանես մեկին կամ այդ քաղաքականությունը, որ գորիս կապան ճանապարհի 21 կիլոմետրը, Հայաստան-Իրան միջպետական ճանապարհի 21 կիլոմետրը հանձնում է թշնամուն ու ծպտուն չի անում։ Բա գործիք չի, որ գնում է Էրդողանի ինագուրացիային ու որևէ հայկական օրակարգ չի սպասարկում։ Բա գործիք չի նա, ով որ հայոց ցեղասպանության դատապարտման մասին չի խոսում, ով որ հրաժարվել է ժխտողականության քաղաքականությունից, դեմ քաղաքականությունից, ով որ Արարատ դերից է հրաժարվում, ով որ կատարում է թուրք-ադրբեջանական պահանջները։ Պարոն Շահբազյան, դուք սա եք ասում, իշխանություններն էլ ասում են։ Իշխանություն չունենք, իրենք։ Մենք երբեք մեր դաշնակցային պարտականություններից չենք հրաժարվել, Փաշինյանն ասել։ Այսօր էլի տարբեր ներկայացուցիչներ ֆնդել են, որ Ռուսաստանը եւ այն դաշինքը, որում նաեւ Ռուսաստանն է, արդարացի չի գործել Հայաստանի Հանրապետության հանդեպ, չի ճանաչել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության սահմանները եւ այլն եւ այլն։ Ունենք էլ դրա մեղավորը Շարմազանը ոչ, Շարմազանը իշխանության եղած ժամանակ Ռուսաստանն էլ, Ամերիկան էլ, Իրանն էլ, Եվրոպան էլ ճանաչում էին։ Նիկոլն է պրոբլեմը։ Բա ոնց է նույն Հապկը Սերսաքսյանի ժամանակ դատապարտող հայտարարություններ ընդունում 16 թվականին։ Նիկոլի ժամանակ ոչ, բայց մաս ասել սա է, ոչ թե Ռուսաստանն ավատը կամ Արևմուտքը, Նիկոլն է վատ ամպիտան կառավարիչ, Նիկոլին պետք է հերաշնենք։ Խնդիրը ոչ Արևմուտքի մեջ, այլ Ռուսաստանի մեջ է։ Խնդիրը այս ամպիտան, ոչ պրոֆեսիոնալ կառավարչի մեջ է։ Իսկ ինչ վերաբերում է իրանք, ասում են մենք այսպես ինչ ենք, մենք այսպես ինչ ենք, Հիտլերին էլ որ հարցներ ինքը բան չէ, Հոլոկոստ չի արել, Թալիատին էլ որ հարցնեն, իրանք ցեղասպանություն չէին արել, Ալիևին էլ որ հարցնես, կարող ասի ես բան եմ, օկուպանտ չեմ, հող եմ ազատագրել։ Ու ասելով չի։ Իսկ շատ քիչ է հետաքրքրում Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը ինչ են կարծում։ Իսկ փաստն է հետաքրքրում Նիկոլ Փաշինյանի 10 թվականին ստացել է երկու հայկական պետություն, փայլուն բանակցային դիրքեր, փայլուն հարաբերություններ Ռուսաստանի հետ, Եվրասիական տնտեսական միությունում, ՀԱՊԿ-ում եւ երկում հարաբերություններ, իրավաբանական, իրավաբազա, նույնը ստացել է ՍԵՊԱ Եվրոպական միության հետ։ Ինչ է արել Հայաստանը, սարքել է Պալիգոն Արևմուտքի ու Ռուսաստանի միջև։ Իսկ ինչ վերաբերում է ես հայ-ռուսական հարաբերություններ սխալ չես արել։ Ո՞տիս գլուխ սխալ ես արել։ Դու Հայաստանի հանրապետության շահերի դեմ ես սխալ արել։ Դու Արցախի հանդեպ ես ռուսներին 1000 անգամ ասել եմ։ Արցախը ուրացողը չի կարա դաշնակցային հարաբերությունների չունենա։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանի ու Նիկոլ Փաշինյանի հարաբերություններին, ես ըստ նաև ռուսական Ռուսաստանի մեղքը կա։ Իրանք էին ասում մենք օնի պրիդացել, իրանք էին ասում, ոչմ եւ այլն եւ այլն։ Պան Շարմազան, Նիկ ավարտեմ Հրան ջան, Նիկոլն էր երթում ուտում, որ իր օրոք հայ-ռուսական հարաբերությունները զարգանալու են։ Մեր պահանջը պտինի եւ բոլորի պահանջը, ոչ Պուտինից, ոչ Բայդենից, ոչ էլ Մակրոնից։ Ձեր պահանջը բոլոր պետերի սրանից, Հայաստանի քաղաքացիները սրան են ոչ բարով վարչապետ ընտրել։ Ինքը դա եկել խոստացել, Պուտինը չի մեզ խոստացել, ոչ էլ Մակրոնը, ոչ էլ Բայդենը, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ, կամ Արցախի դեօկուպացիա, կամ բան անջատում հանուն փրկության։ Իրանք են արել։ Ինչի մասին է խոսքը։ Ես առաջի անգամ չէ, որ ասել եմ 18 թվականին դեռևս ասել եմ, որ Նիկոլ Փաշինյանը բերվել է իշխանության, որպեսզի հանձնի Արցախը եւ փոխի Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորը։ Հիմա անում է պարոն Բոլտոնն եկավ եւ պարզ ասեց Հայաստանը պետք է հրաժարվի պատմական կաղապարներից։ Պատմական կաղապարներն էլ այդ էր։ Բայց ավելին ասեմ, ապրիլի 5-ին գնալու այնքը հիմա Բրյուսել, այսօր հիշեք, մայիսի 8-ին Ռուսաստան է գնալու։ Կգնա կտենա Նիկոլ Փաշինյանի համար իզբեր չկա։ Մայիսի 8-ին էլ կգնա ընդ Նիկոլ Փաշինյանին հերացնելու համար նա հայտարարել էր, որ ծանր որոշում է կայացրել եւ չի հանձնվել։ Եվ հավելեմ դրան, ելափի հարցումները ցույց են տալիս, որ 8% վստահություն է այսօր այս խոսքում։ Հետո հնարավոր կլինի արդյոք դա օգտագործել իշխանությունը։
Ես որ օգտագործի արդյունքը գտնի ժամանակ փոխան, ես գնացնել չեմ ասում։ Ես կարծում եմ 100 անգամ ասել եմ։ Յուրաքանչյուր հայ իհարկե քաղաքական ուժերի եւ ազգային ընդլանի առաջնորդությամբ պետք է հասկանա, որ Նիկոլի մեկ օր ավել մնալը նոր կապիտուլյացիա է, բայց շատ կարևոր է, ով պետք է Նիկոլը գնա, ոչ չէ, Նիկոլը գնա Նիկոլից բեթար եկա, վատը դա։ Դա էլ կա է։ Այսինքն աշկերտներ էս բան չգնա, Նիկոլը գնա ու ուզում ա գա, տես չէ, Նիկոլը գնա կարող է մի հատ ավելի վատ գա։ Դե հիմա մեզ պետք է Հայաստանի մեջ չէ, Հայաստանին պետք է ազգային պետական արժեքների հիման վրա ստեղծված, ձևավորված նոր կառավարություն, որը կարող է զարգացնել դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի հետ, բարեկամական հարաբերությունները Իրանի հետ եւ հավասարակշռված փող լրացված հարաբերություններ Արևմուտքի եւ Եվրամիության հետ, ինչպես նաեւ հարեւանների հետ։ Հայաստանը շրայլություն է Հայաստանի նման երկրի համար, թույլ տալ, որպեսզի ինքը դառնա Արևմուտքի ու Ռուսաստանի Իրանի միջև եւ նաեւ նաեւ Թուրքիայի թնդանոթի միջ։ Նիկոլ Փաշինյանը հիմա մեզ սարկում է թնդանոթի միջ։ Ինքը Հայաստանը սարկում է ոչ ֆորպոստ, ոչ էլ պլազդա։ Ինքը Հայաստանը դարձնում է պալիգոն։ Վրաստանից 100 անգամ ասում եմ, օրինակ վերցրել։ Վրաստանն էլա չի գնում դեպի եվրոինտեգրացիա։ Բայց Վրաստանը հայհոյում ա ռուսներին։ Վրացական եթերը լցված է հակառուսական բաներով։ Վրաստանը այս խառը պատերազմի մեջ քեզոքություն պահպանել, չէ՞։ Ո՞վ է Նիկոլ Փաշինյանի ձեռից բռնում, ասում է հակառուսական քայլ չեմ արել։ Բա որ սաղ թիմը Ուկրաինա էր գնում, Բուչա էր գնում, Ուկրաինայի ռադայի ղեկավարի հետ հանդիպում էր, Ցիխանովսկայի հետ հանդիպում էր, դա ի՞նչ ա։ Նավալնին եթեր եք տալի հմեկի։ Դրանով հայկական շահը որդը ի՞նչ է, էլի։ Իսկ Արևմուտքին էլ կներեք, հիմա հեչ հետաքրքիր չի Հայաստանի իրական ժողովրդավարությունը, քանի քաղաքական բանտակյալ ունենք։ Արմեն Աշոտյան, Նարեկ Մալյան, Նարեկ Սամսոնյան, Մամիկ Օնաստանյան, Վազգեն Սաղաթելյան, որ մտածեմ էլի կան։ Մի հատ ծպտուն հանել, հա։ Նարեկ Սամսոնյանին ո՞նց բռնեցին պաշտ։ Մի հատ այդ մեր ժամանակ 2 կիլոմետրի վրա մի հատ գործիչի բան ասենք, ինչքան դեսպանատներ կար, ինչ ունեն, ինչ ունեն, կոկորդները կճղային, կխոսային։ Մեկը մի հատ ծպտուն հանել, հա։ Ինչքան իրավապաշտպան կա։ Այո, ուրա, դրանք իրավապաշտպան չեն, ի՞նչ իրավապաշտպան։ Դրանք ուրա դու իրավապաշտպան։ Իրավապաշտպանը մի անգամ մի բան կխոսար, իրավապաշտպան։ Բայց ստացվում է, որ թույլ է տրվելու, որ հերթական հակայական ստորագրությունը անի Նիկոլ Փաշինյանը եւ ելի հետևանքների դեմ պայքարի ընդդիմությունը։ Ոնց որ բոլոր հարցերի լուծումը իմ գրպանն է, ես էլ չեմ արել։ Կարեն Սերոփիչին հիշեցի, որ ասում է Ղարաբաղը ջեբը սա ոնց է։ Հիմա եկել ինձ ասպես թույլ է, ինձ որ մնա, ես ընդտեղը պայքարում եմ։ Իմ թիմն էլ է ընդտեղը պայքարում։ 18 ամեն մեկի ընդտեղը, 18 թվից սկսած պայքարում ենք։ Մենք միտինգ կանենք, մենք միտինգ չենք անի։ Բագրատյան հրատանում էլի գնում եմ միտինգի, որտեղ դատկա գնում եմ, ինչ պետք է։ Եվ ասում օրինակ եմ ծառայում։ Էլ ոնց ասեմ։ Ամեն ինչ անում ենք, պայքարում ենք, պետք է պայքարենք։ Դիվանին նստած, բասկաթորին նստած։ Խնդիր չի լուծվելու։ Բասկաթորին նստել ասեն Շարմազանովը, ըստ էլ լավ չխոսած, ըստ էլ ախպերիկ եք դուք լավ խոսացեք, դուք լավ պայքարեք, ես չեմ մեղադրում։ Եվ եւս մեկ անգամ կոչ եմ անում։ Էմոցիայից պետք է մի կողմ գնանք։ Մենք այ ոչ էմոցիայի խնդի ունենք, ոչի ար դավաճանի կապիտուլյան տասելու ժամանակն է, ոչի ար թալանջ ես։ Մենք այսօր Հայաստանը իրոք պետականությունը մազից է կախված։ Չեք հասկանում, ինչ ասել եմ եղելա, չէ՞։ Աստվածային բոլոր ոչ մի կանխատեսում չլիներ։ Հիմա էլ հերթական անգամ մեզ մարդը Հայաստանը մտցնում է նոր աշխարհակաղակական իրական պայքարի մեջ, ասեն պայքար չի, պատերազմի։ Նոր Ուկրաինա է սարկում Հայաստանը։ Իսկ բոլոր նրանք, ովքեր որ հիացած են ուկրաինական բանով, օրինակով, դրանք կամ տգետ են, կամ շիզոֆրենիկ են, կամ Հայաստանի թշնամին են։ Ուկրաինայի պետությունից ի՞նչ ա մնացել։ Ի՞նչ ա մնացել։ Ինչքան զոր, երբեմն ամենածաղկուն երկրներից մեկը Եվրոպայի ի՞նչ ա դառել։ Մենք չպետք է ընդդեմ մեկի մյուսի հետ բարեկամություն անենք։ Ընդդեմ մեկի չի կարելի։ Իսկ Նիկոլ Փաշինյանը գնում ա ընդդեմ մեկի, ընդդեմ ռուս, մեկի չէ, երկուսի, ընդդեմ Ռուսաստանի եւ Իրանի, չգիտակցելով, որ այստեղ Հայաստանի կենսական շահը վտանգված, վտանգում է։ Էսա, իսկ ինչ վերաբերում ասեք, 18 թվից հետո ասեմ, իսկ որ լսողը լեր մայիսի 8-ին Նիկոլը չի ընտրվի։ Համի ի՞նչ ասեմ։ Ես չեմ մեղադրում որևէ մեկին, ուզում եմ ասեմ, որ գոնե ես իմ քաղաքական ուժը առաջորդվանից պայքարենք, հիմա էլ պայքարում ենք։ Ձևը, ուզում ես ձևը, ասեմ, 0 ամբիցիա։ Zero ambice.
որը մեկը չպետք է ասի, ես եմ գալիս։ Զրո ամբիցիա։ Ո՞վ է առաջնորդ, առաջնորդ է Արցախն, առաջնորդ է Ադլերն, առաջնորդ է Հայաստանի անկախության հռչակագիրն է։ Ազգային առաջնորդները ու ՀՊ համայնությունն է, ու մեր պետական շանը, դա է առաջնորդը։ Ու բոլոր այն մարդիկ, ովքեր որ ում համար որ այդ շահը գերակայա, պետք է իրանց անձը դնեն վերջում, այդ շահը դնեն առաջում։ Ես տեսնում եմ, որ մենք դրան մոտենում ենք։ Պարզապես մի խնդիր, Նիկոլը գնալու է, ասելին դե կտեսեք, որ գնալու է, բայց խնդիրը երբ է չի, Նիկոլը գնա, ինչպիսի քաղաքական գործիչներ եւ ուժեր պետք է գան, պետք է գան ազգային պետական գործիչներ, ում համար Արցախի ճանաչման իրավունքը դա անբեկանելի փաստ է, ում համար Արարատի հայկականությունը անբեկանելի փաստ է, ում համար եկեղեցու բացառիկությունը հայ ազգային ավանդական արժեքները դրան բացառիկ իրավունքներն եւ բացառիկ արժեքներն հայ-ռուսական դաշնակցության հարաբերությունը, Հայաստան-Իրան հարաբերությունը եւ Հայաստանի շահը, ոչ թե Իզմիր չունենալը։ Եթե նիկ մի Իզմիր չունեցող պետք է գնա, մյուս Իզմիր չունեցող ունա գալու, ես ասում եմ, եթե արա գնաս, բետ արա գա, ի՞նչ տարբերություն, շնորհակալություն։